Ուկրաինա այցից հետո ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը մեկնել է Թուրքիա, հետևելու թե ինչպես է հացահատկով բեռնված նավը ուղևորվում Եթովպիա։ Բարենի համաշխարհային ծրագրով նավը պետք է Ուկրաինայում բեռնվեր ռուս-ուկրաինական պատերազմի սկզբից հացահատկի ամենամեծ պաշարով ու Բոսֆորի նեղուցով շարժվեր Թուրքիա, ապա Եթովպիա։ Թուրքիայում Գուտերեշը խոստացել է, որ ՄԱԿ-ը մինչև ձմեռք փորձի ավելացնել հացահատկի արտահանումը աֆրիկյան երկրներ։